Բարև սիրելի քույրեր, եղբայրներ, Փառք տանք Աստծուն այս ժամի համար, որ ամենս առողջ իրար շուրջ հավաքված, ուզում ենք Աստծո խոսքը լսենք։ Շատ ուրախ պահ է իսկապես, հատկապես ինձ համար, որ քանի մեր ժամանակ բացակայությունից հետո նորից գտնվում եմ իմ քույր եղբայրների մոտ, շնորհակալ ենք Աստծուն իր խոսքի համար, Տա Աստված, որ ամենս Աստու խոսքը հացի նման, ջրի նման ընդունենք, մեր հոգու համար հաց լինի, սնունդ լինի, եւ Աստված օրհնի իր խոսքը, որ կարողանամ այն ինչ որ Աստու կամքնա փոխանցեմ, Աստված օրհնի եւ ոչ թե ես, այլ ինքը խոսի, եւ լսենք ամենս ինձանից սկսած, որովհետեւ ամենս կարիք ունենք Աստու խոսքին, թե խոսողը, թե լսողը, Տերը օրհնի իր խոսքը խոսողին եւ լսողին, Հիսուս որդու անունով, ամեն։ Այսօրվա իմ խոսքս հիմնված է Սաղմոս 133-ի վրա։ Կուզեմ սկիզբը ընթերցեմ։ Տես ինչքան բարի եւ ինչքան ցանկալի է, որ եղբայր իրար հետ մեկտեղ բնակվեն։ Այն ազնիվ յուղի պես է գլխի վրա, որ թափվում է մորուքի, այսինքն Ահարոնի մորուքի վրա, եւ իջնում է մինչեւ նրա հանդերձների ծայրը։ Հերմոնի շաղի պես է, որ վայր է գալիս Սիոնի սարերի վրա, որովհետև Տերն այնտեղ պատրաստեց օրհնություն եւ կյանք մինչեւ հավիտյան։ Սա այսօրվա մեր կարիքն է, սիրելիներ, ամեն մեկիս եւ մեր ժողովրդի կարիքն է, որ մեկտեղ միասին բնակվենք սիրով, խաղաղությունով, միաբանությունով, բայց տեսնում ենք, որ չկա, բայց քննենք, տեսնենք ինչու չկա, ինչու ենք մենք հասել այս օրին եւ այս վիճակին։ Աստու խոսքը ամեն հարցի պատասխան ունի, միայն պիտի մենք կարդանք, հասկանանք, լսենք, հասկանանք եւ ի գործ դնենք։ Ամեն ինչ սկսվում է հենց մեզանից։ Մենք չենք կարող մեր ժողովուրդը, մեր շրջապատը, անգամ մեր ընտանիքը փոխենք, եթե մենք չփոխվենք։ Ամեն ինչ սկսում է ամեն մեկիցս։ Եվ այս ճանապարհին Աստու խոսքն ասում է, առաջ քո աչքի գերանը տես, հետո ուրիշի աչքի փուշը հանի։ Բայց արի ու տես, որ Սատանան ամբողջ մեր ուշադրությունը շեղում է դեպի ուրիշները։ Մենք մատներս անընդհատ ուրիշներին ենք թեքում, որ մոռանանք մենք ինչ սխալներ ունենք, մեր աչքի գերանը չտեսնենք, բայց Աստու խոսքն ասում է, առաջ քո աչքի գերանը հանի, հետո կտեսնես քո եղբորդ աչքի փուշը, որ հետո հանես։ Շատ հետաքրքիր է, մի հատ պատմություն պատմեմ, ուրեմն մի հատ երիտասարդ մարդ ու կնիկ ամեն օր գործից գալիս էին, միասին իրանց խոհանոցի ճաշում էին, ու իրանց սեղանի դիմացը մի հատ պատուհան կար, ու այդ պատուհանից նայում, դեպի դուրսին նայում հարևանի պատշգամբն էր, որ այդ ժամերի այդ կինը բերում էր իրա լվացքը, փռում էր։ Այս կինը ամեն օր ասում էր, վայ, ես մեր հարևանի կնիկը այնպես էլ չսովորեց իրա լվացքը մաքուր լվացի։ Մի խոսքով, քանի անգամ ես պատահեց, մի օր նստելի նորից ճաշելու, կինն ասաց, ոնց որ մեր հարևանը այսօր լվացքը մաքուր է լվացել։ Ամուսինն ասաց, ոչ սիրելիս, այսօր ես պատուհանները մաքրել եմ։ Դա է իսկականը, մեր պատուհանը, մեր աչքերը պիտի մաքուր լինի, մենք պիտի մաքուր տեսնենք, եւ ման չգանք ուրիշների մեջ ինչ-որ բան փնտրենք, մեր մեջ փնտրենք, դա է իրականությունը, բայց արի ու տես, որ Սատանան շատ հեշտ մեր ուշադրությունը շեղում է դեպի ուրիշները։ Գաղտնիկը դրանում է, ամեն ինչ, ասում է, այն ինչ որ ձեր ներսից է գալիս, ձեզի պղծում է, ոչ թե այն ինչ որ դուրսից է։ Ուրեմն պիտի մենք ներսից մաքրվենք, Աստու խոսքը ներսից է մեզ մաքրում, եւ ներսից դուրս է գալիս այն անուշահոտ յուղը, այն սրբությունը, այն մաքրությունը, որ պետք ունի Աստու ժողովուրդը։ Այստեղ ուզում եմ ձեզ համար ընթերցեմ Եփեսասից առաջի գլուխ 17 ու 18-րդ համարը։
Ասում է, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսը Աստվածը, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսի Աստվածը, Փառքի Հայրը, տա ձեզ իմաստության և հայտնության հոգին իր գիտությունովը, որ ձեր սրտերի աչքերը լուսավորվելով գիտենաք, թե ինչ է նրա կոչումի հույսը և ինչ է իր ժառանգության փառավոր մեծությունը սուրբերումը։ Տերը իմացավ, հաղթեց չարին և աստու աչ կողմը գահին նստեց, բայց մենք պիտի ինչպես հաղթենք, մենք ինչ կարող ենք անենք։ Հիսուսը անմիջապես մկրտվելուց հետո Սուրբ Հոգով լցվեց, ինչպես հիշում ենք Օրթանան գետում, աղավնին նստեց իրա վրա և հայրն ասաց, դա է իմ սիրելի որդին, որին ես հավանեցի, ու անմիջապես անամատ գնաց փորձվելու։ Անապատում նա փորձվեց, և հաղթանակով դուրս եկավ, աստու խոսքով, որովհետև ամեն փորձություն հաղթահարեց գրված է, աստու խոսքին հիմնվելու, և հիմնվելով այն բանի վրա, որ ինքը գիտեր, աստու որդին էր, և Սուրբ Հոգին իջել էր իրա վրա, և այդ զորությունը իրան տվել էր, որ հաղթահարեր այդ փափկասիրության, փառասիրության, փողասիրության, բոլոր այն մեղքերը, որ գալիս են այդ երեք արմատներից։ Եվ Հիսուսը դուրս եկավ անապատից, առանց մեղքի։ Մենք ինչպես կարող ենք մեր կյանքում, մեզ անապատ կյանքում անմեղ դուրս գանք։ Մենք միայն կարող ենք նրա ոտնահետքերով գնանք։ Ասում է Աստուք խոսքը, իմ ոտքերիս տեղը, իմ ոտնի հետքերովս արեք։ Ճիշտ նմանում է պատերազմում, ինչպես ականապատ մեր տարածքից ուզենանք անցնենք, ուրեմն մեկը մաքրում է ճանապարհը, նշաններ է դնում, որ պիտի այս ուղղությամբ գնաք, որ այդ ականները ձեզի չվնասեն, չէ՞։ Ուրեմն այդ ականները մեղքերն են, մենք չենք կարող աչ կամ ձախ խոտորվենք, մենք պիտի Հիսուսի քայլերի տեղերով քայլենք, որպեսի անվնաս մնանք, որպեսի հասնենք կյանքին։ Եվ ես ինչպես է կատարվում, Հիսուսը Սուրբ Հոգով լցված աստու խոսքով և իմանալով, որ ինքը աստու որդին է, այդ ճանապարհը անվնաս անցավ։ Մենք տեսնենք, մենք ինչ ունենք, ինչքանով ենք աստու հոգով լցված, արդյոք մեր լապտերները լիքնը թե դատարկ, մենք հավատքի ենք գալիս, մկրտվում ենք, և աստու այդ Սուրբ Միռոնը գալիս է մեր վրա, և մենք այդ օծությունը ստանում ենք, բայց պիտի միշտ մեր լապտերները լիքը պահենք, ճիշտ է, այդ օծությունը կա, բայց մենք պիտի զգուշանանք, իմաստուն գտնվենք, ոչ թե հիմարների նման, հիմար կույսերինը հիշում եք, չէ, հիմար և իմաստուն կույսերը, մենք պիտի իմաստուն գտնվենք, որովհետև մեր զորության աղբյուրը հենց ինքը Սուրբ Հոգինը, որ մեզի թույլ է տալիս, մեզի զորություն է տալիս, որ հաղթենք մեր փորձություններին, որ այս անապատ աշխարհում կա, որպեսզի տեղ հասնենք մեր ճանապարհին։ Մի հատ փորձություն ասեմ, որ մի երկու շաբաթ առաջ ինձ պատահեց, ուրեմն մի օր շատ լավ է, սենց աղոթել էիմ, փառաբանել էիմ, սենց արդեն ոտերս երկնքից բարձրացել էր, մի խոսքով, տենց լավ երանելի վիճակի մեջ էիմ, հետո ինչ-որ անկապ բան պատահեց, միանգամից բարկացամ, ու լրիվ էտ անցավ, ճիշտ որ կրակի վրա ջուր լսնեն։ Շատ անհանգստացամ, երկու-երեք օր անընդհատ մտածում իմ Տեր Աստված, ինչու այսպես է լավ, ինչու էսպես է լավ, ինչու ես այդ ուրախությունը, այդ օծությունը, այդ զորությունը, որ իմ մեջ զգում եմ, միանգամից անհետացավ ոնց որ այդ բանի համար, որ առաջացել էր, ու անընդհատ ուզում եմ, որ իմանայեմ ինչու է ձև է լավ։ Մենք էլ կյանքում շատ փորձությունների ենք ենթարկվում և հենց անտարբեր անցնում ենք, մտածում ենք բանա պատահելա, բայց եթե գանք զգուշանանք, տեսնենք ինչու պատահեց Աստված Սուրբ Հոգու միջոցով մեզի հայտնում է, և այդ զորությունը մեզ տալիս է, որ հաղթահարենք, ես է հոգևոր կյանքը, մենք պիտի սովորենք պայքարենք, հաղթահարենք մեր մեղքերը, մեր սխալները, անտարբեր չանցնենք։ Մի խոսքով, երկու-երեք օր աղոթում էիմ, և Տերը սենց հայտնեց, որ մեր լապտերները միշտ պիտի լիքը լինի, այնքան լիքը, որ էլ չնայենք դուրսի ինչ է կատարվում, մենք չտեսնենք դուրսի ինչ, որ պատահումը մեզի չազդի և մեզ այդ երանելի վիճակից չհանի։ Այսինքն մենք անընդհատ կարիք ունենք աստու հետ շփվելու, աստու հետ հաղորդվելու և Սուրբ Հոգուց լցվելու։
Ես ամեն անգամ մեր պատարակի մասին մտածելուց հիանում եմ մեր հայրերի վրա, որ ինչպիսի ճոխ սեղան են պատրաստել մեզ համար, ամենամանրամասն կետերը, և մենք կարող ենք հենց մասնակցելով և ամեն բան ուշադիր կատարելով լիանանք ու կշտանանք։ Աստուխոսն ասում է, գնում ենք պատարակի են գնում, աղոթենք, փառաբանենք, հետո Աստուծո ողորմություն խնդրենք, խոստովանենք, հետո մասնակցենք իր մարմնին և արյանը հաղորդություն ստանանք, հետո ասում է, Տեր, լից մեզի քո հոգովդ, այսինքն մեր կարիքն է, սրբվենք, մաքրվենք, լցվենք, ու հետո դուրս գնանք անապատ աշխարհ, ինչպես Հիսուսը Սուրբ Հոգով լցվեց և գնաց անապատ և հաղթեց, մենք էլ այդ պարագային կարող ենք հաղթենք չարին, աշխարհին, որ մեր լապտերները լիք կլինի, աստու խոսքով, աստու հոգով լցված գնանք մեր կյանքը ուղիղ ճանապարհով ապրենք, սա է ճանապարհը։ Մենք բայց ինչ ենք անում, մենք նայում ենք մեր մեղքերին ոնց որ սովորություն ենք դարձրել, ինչպես են հիվանդը ավազանի եզրին, սովորություն ենք դարձրել, սպասում ենք մեկը ճարվի մեզի կցի ավազանը, որ փրկվենք, չէ, մենք պիտի թափ տանք, վեր կենանք, աստու Սուրբ Հոգին ստանանք, լցվենք և կարողանանք աստուն ծառայենք, աստու խոսքն ասում է, դուք թանկագին եք, դուք Հիսուսի արյունով եք գնվել, մենք չենք կարող անտարբեր անցնենք և հաշվի չառնենք այդ արժեքը, որ Տերը մեզ համար վճարել է։ Մեր տան կողքին մեր բարձրահարկա կիսակառույց։ Կիսակառույց տարիներ էս շենքը կիսակառույց մնացել է։ Ինչ-որ խնդիրներ է, հիմա կամ ես տեղյակ չեմ, կամ ֆինանսական, կամ ինչ-որ միայն ժամանակ սարքում են, կանգ է առնում, նորից սարքում են ու հենց այդպես, բայց հələ դեռ կիսակառույց է։ Մի քանի օր առաջ պատուհանից նայում իմ, տեսան ինքս ինձի մտածեցի, որ որքան փող է ստե քնած, դուք պատկերացրեք գետին որքան թանգ առել են, արդեն 6-7 հարկ կարծեմ սարքել են, ինչքան երկաթ, ինչքան բետոն, ինչքան ապրանք, ինչքան գործավոր այդ օգտագործել են, մի ամբողջ հարստությունը դա կիսատ ընկած է, և չեն կարող օգտագործել, նայում տեսան ինչքան տեխնիկա կա, ինչքան երկաթ կա, ինչ են արել, բերել ես տարի ցածի հարկերը, իր շենքի երեսը սարքել են, մեր հարկը ապակի են սարքել ու դրել են, վաճառվում է, դեռ ոչի չկառուցված, արդեն ուզում են վաճառեն, այդ մեր հոգևոր վիճակն է սիրելիներս, մենք մեզ թվում է, որ հավատացյալ ենք, երեսը զիզի ենք արել, բայց արի ու տես ներս ինչ կա, կարծում ենք, որ փրկված ենք, կարծում ենք, որ աստու որդի ենք, կարծում ենք, որ հավատացյալ ենք, բայց արի ու տես, որ շատ բան կա, որ պիտի կատարվի մեր մեջ, ճիշտ է, մեր մեջ շատ արժեքավոր բաներ կա, մենք Հիսուսի թանկ արյունով ենք գնվել, բայց կարիք ունենք, որ այդ մեր կառույցը վերջանա, կարող ենք, պիտի որ մեր կառույցը վերջանա, որ կարողանան շահագործման հանձնվի, կարողանան բնակվեն մեջը, մենք այդ կիսակառույց չենք քնենք, դիմացից նայում ենք, հա, երեսը քարապատել են, ապակի են դրել, վաճառում են, բայց վերևից, որ Աստված նայում է, տեսնում է կիսակառույցը, մենք պիտի ամեն ինչ Աստու աչքով նայենք, ոչ թե մեր աչքերով, պիտի զգուշանանք մեզ համար, սիրելիներս, պիտի վերջ դրվի այդ կառույցին, մեր հոգևոր տունը, մեր հոգևոր կառույցը պիտի լրանա, որ Աստված կարողանա մեզի օգտագործի։ Մենք կիսակառույց չենք կարող, ոչ ոք չի գա այդ շենքի մեջ բնակվի, ու մին ասես կասի, ինչ-որ խնդիր ունի ուղեղի հետ, ով կգա դե բնակվի, բայց երբ որ բնակվի, արդեն պիտանի գլինի, որ ընտանիքներ գան և ապրեն է տան մեջ։ Մենք էլ պիտի արժեք դնենք աստու Սուրբ Հոգուն, աստու Սուրբ Արյանը, որ գնվել ենք, և են Սուրբ Հոգին, որ մեր մեջ բնակվում է, և օգտվենք, քանի առիթը կա, ինչպես Անբակումին ասում է, քանի ողջ ենք, քանի չենք հող դարձել, պիտի առիթը օգտվենք, որ փրկվենք, առիթը օգտվենք, որ իսկականից աստու այդ կիսակառույց տունը մեր լրանա, որ պիտանի լինենք աստուն, պիտանի լինենք նրա արյանը, այդ գնում, այդ արժեքին, որ ինքը տվել է մեզ։ Եվ ենքան պիտի մեծանանք մեր ներսի հասակում, որ
Ես ինչպես որ Եփեսասի 4-րդ գլուխ 13 համարն է ասում. Ասում եմ, ինչեւ որ ամենքս հասնենք հավատքի եւ Աստծո որդին ճանաչելու միությանը եւ կատարյալ մարդ լինենք Քրիստոսի կատարյալ հասակի չափով։ Քրիստոսի կատարյալ հասակի չափով։ Էս այնա որ պիտի մեր կյանքը, մեր կառույցը լրանա։ Մինչեւ այդ պիտի մենք զորանանք, պիտի այնքան որ Հիսուսը կատարյալ մարդ էլ, մենք էլ պիտի իր հասակին դառնանք։ Եվ էս ամենը ճանապարհ ունի։ Ճանապարհը ի՞նչն է։ Պիտի վերջ դնենք մեր անտարբերությանը։ Մենք պիտի անուշահոտ յուղ լինենք։ Անուշահոտ յուղ լինենք, որ ճիշտ է, մարդը լողանում է, մաքրվում է, բայց հոտ չի տալիս, ոչ լավ, ոչ վատ։ Բայց մենք մկրտվել ենք, մենք Աստուն ընտրել ենք, եւ պիտի նրա անուշահոտ յուղը գա մեր հոտը գա մեր վրայից։ Մենք Քրիստոսի անուշ բույրը պիտի տարածենք, եւ մեր շրջապատը տեսնելով լսեն, հասկանան, էս ինչ անուշ հոտ է գալիս, եւ իրանք էլ հետաքրքրվեն, չէ՞։ Հարցնում ենք, էս ինչ ես օգտվել, էսենց անուշ հոտ ես տալի։ Ուրիշներն էլ, եթե այդ հոտը, Քրիստոսի անուշ հոտը մեզանից քաշեն, տեսնեն պատճառը ինչ է։ Պաճառն ի՞նչ է, որ մենք այսքան օրինակ ուրախ են կամ խաղաղ են կամ դա շատ ուրիշ բաներ կարող են մեր մեջ տեսնեն, բայց ի՞նչն է պաճառ, որ ոչ ոք չի տեսնում, որովհետև չունենք, գանք մոս պոկենք, կարող ենք, չկա, մենք էլ չունենք, բայց ճանապարհ ունի, պիտի ստանանք, պիտի մեր լապտերները լցնենք, անուշահոտ յուղով լցվենք, որպեսի բուրմունք ունենանք, որպեսի լույս ունենանք, լապտեր առանց լույսի ի՞նչ լույս, բայց Աստված ասում է, դուք աշխարհի լույսն եք, Աստված ասում է, աշխարհի համն եք, մենք ոչ համ ունենք, ոչ լույս ունենք, ոչ հոտ ունենք, բայց ի՞նչ ունենք։ Մեկիշ մտածենք, սիրելիներս, լուրջ վերաբերվենք այն վիճակի համար, որ մենք ունենք։ Այսօր եկեղեցին քնած վիճակում է, եկեղեցի ասելիս նպատակս մենք ենք, Աստու ժողովուրդը, պիտի արթնանանք, պիտի արժեք դնենք այն բանին, որ ունենք, չխափվենք սատանայի հնարքներին։ Երեխաներս փոքր էին, այս քանի օր անընդհատ այս ոտանավորն եմ հիշե, համարներ կասեմ, ասում է, ձկնիկ, լողտուր լող արա, դրսի որսը թող արա, իջիր ջրի հատակը, մինչև անցնի վտանգը։ Ես երեխաներիս համար փոքր ժամանակ երգում էի։ Սա ինչպես Աստված ասում է, ես ձեզ մարդկանց որսորդ կդարձնեմ եւ հավատացյալներին ձուկիա նմանում, սատանան էլ պարապ չի նստում, սատանան էլ իրա թակարդն է գցում, սատանան էլ իրա գործն է անում։ Մենք որպես ձուկ ինչ պիտի անենք, որ ապահով լինենք, պիտի ջրերի մեջ, խոր ջրերի մեջ գնանք, պիտի Սուրբ Հոգով լցվենք, պիտի Աստու մեջ խորանանք, որ ապահով ենք, որ դուրսի հրապուրանքը մեզի չխափի եւ չմատնվենք մահին, չմատնվենք մեղքին։ Ինքը գայթյաղությունը մեղք չի, բայց դրա մեջ ընկնելն է մեղք։ Տեսնենք ինչ են, փափկասիրություն, փառասիրություն, փողասիրություն, պատկերացրեք որսորդը, այդ իր որսորդական գործիքը գցում է, բայց այդ կարթի գլխին որդ է դնում, չէ՞, կարթի գլխին որդ է դնում ու գցում է, ձուկը տեսնում է, այդ շարժվում, ասում է, ոյ, երևի ես ինչ համեղ է, ինչ ցանկալի է, ինչ որ Աթամ Եվան դրախտում, ես Աստված ասել է, այդ խնձորը մի կերեք, բայց տեսան ինչ հաճելի է ուտելու, ինչ սիրուն է, ինչ համով պիտի ելի, սատանան լեն կոմից եկավ, ասավ, իսկապես Աստված ասել է, մի կերեք, կասկած գցավ ժողովուրդ Աթամ եւ Եվայի սիրտը, եւ նրանք կերան եւ մեղքի մեջ ընկան։ Նույնն էլ մեզ համար սատանան նույն գործիքն է, գալիս է այդ փառասիրությունը, փողասիրությունը, փափկասիրությունը, որդի նման թակարդի գլխին է, մենք կուլ ենք տալիս եւ այդ կարթը մնում է մեր կոկորդում, կարթը մնում է մեր կոկորդում, եւ մենք մեղքի մեջ ենք ընկնում, որ մեզի տանում է դեպի մահ։ Բայց այդ ձուկը այդ ռոպեին չի մտածում, որ արդեն սատկելու վրա է, հեր, որտեղ ձուկը, քանի որ հալա նորա, էլի շարժվում է, կարծում է դեռ ողջ է, մենք էլ այդ վիճակում ենք, կարծում ենք ողջ ենք, բայց արի ուտես, որ լուրջ չենք վերաբերվում մեր դիրքի հետ։ Մենք փոքր էինք, ծովափ էինք գնում,
ծովի ափին տեղ կար բնակում ենք ու առավոտը շուտ որսորդները գնում են ձուկին բերում մեզ համար, մենք երեխա խաղում ենք, ձուկերը գցում ենք ջուրի մեջ, նորից սաղանում ենք եւ սկսում ենք ձուկերի հետ խաղալ։ Հիմա մենք էլ նույնն ենք, մենք չպիտի հուսահատվենք, հույս, հավատ, սեր, հույսը մեր մեջ միշտ պիտի կենթանի լինի, մենք կարող ենք նորից սուզվենք ջուրերի մեջ, նորից կենթանանանք, նորից կյանք ստանանք և կյանք տանք մեր շրջապատին։ Դա է մեր խնդիրը, մենք այսօր ոչ յուղ ունենք, ոչ հոտ ունենք, ոչ համ ունենք, այդ է մեր խնդիրը, որովհետև մեր լապտերները դատարկ է, մեր հայրերն ասել են լցվեք, ամբողջ մեր գրականություն ու հոգևոր նայեք նույնն է, ամենը աստու հոգով լցված զորացած գրությունները, էլ չեմ ասում մեր մայրենի լեզուն, բոլորը աստվածային են, բոլորը։ Քննենք մեզ, որ մեղագանք աստու առաջ, լուրջ եմ ասում, ամեն մեկս, միայն ես վիճակից մենք անձնական և հավաքական մեր ազգի միակ ճար ու ճանապարը նա է, մենք աստու ժողովուրդն ենք, մենք չենք կարող անտարբեր անցնենք, ասմա Երանի ձեզի եթե աստված ձեզ խրատում է, Երանի ձեզի եթե աստված իր հարազատ որդին է համարում, այո մենք այդ Երանի վիճակում ենք, պիտի չտրտմենք, չնեղանանք, եթե աստված մեզի պատժում է, եթե մեզի զգուշացնում է, եթե մեզի խրատում է, որովհետև իրա սիրելի որդին ենք։ Տեր Իսուսը աստու առաջին եկներ չէ, և մենք իրա հաջորդները։ Մեր ազգն էլ առաջինն էր ազգերի մեջ, և սրա համար էլ չարը մեր վրա խիստ բարկացած է, որովհետև լրիվ խառնել ենք, տրորել ենք իրա պլանները, և դրա համար էլ ոչ մի առիթ բաց չի թողնում, որ մեր ժողովրդին տրորի, մեջի ստանի, բայց մենք ապրում ենք, ինչու, որտև նրա հոգին մեր մեջ է, նրա հաճությունը, նրա սերը մեր վրա է։ Աստված մեզ զգուշացնում է, սիրելիներս։ Մենք աստու ճանապարի մեջ դժվար ճանապար ունենք, հեշտ չի, նեղ ճանապարը դժվար ճանապարը, կարելի աստու ճանապարը հաշվել միած սար բարձրանալու նման, ցած ամենը պիկնիկ են գալիս, ամենը ընտանիքներով, խաղում են, վազում են, ճաշում են, մեկիշ բարձրանում են, ավելի թիվը պակսում է, ավելի լուրջ մեկեր, որ ուզում են սար բարձրանան գալիս են, մեկիշ ավելի բարձրության վրա, նրանք, որ իսկականից պրոֆեսիոնալ մագլցողներ են, նրանք են, լսել եք, օրինակ, ասում են Հիմալայան բարձրանան, Էվերեստը բարձրանան, սկզբում, օրինակ, 100 հոգի են, մեկիշ բարձրանում են, դե միատ կեմպ են դնում, մեզ հրիտ մնում են, նորից էլիս բարձրանում են հաջորդ կեմպը, ու միակ մեկ քանի հոգի հետ 100 հոգու խումբից են հասնում սարի գագաթը։ Ես մեր հոգևոր կյանքն է, սիրելիներս, այդ կեմպինգները մեր պասերն է, մեր պահքերն է, մեր աղոթներն է, որ մեր ավելորդ բերերը ցած ենք դնում, ինչպես այդ սարի բարձրանողները, որ կարողանան ավելի հանգիստ բարձրանան, մեր մեղքերը թողնենք, ապաշխարենք, այդ ծանր բերը մեզ հետ քաշ չտանք, չենք կարող շատ բարձրանալ, թողնենք այդ մեր ավելորդ բերերը թեթևացած բարձրանանք, որպեսի բարձունքին հասնենք։ Սա է մեր ճանապարը, մենք ուրիշ ճանապար չունենք։ Մենք ինչ ենք անում, մենք ինչ ենք անում, Իսրայել ինչ արա, միթե չէ, որ փրկվել էին աստու ձեռքով, միթե չէ, որ գերությունից ազատվել էին, միթե չէ, որ ամպի սունը, կրակի սունը իրանց հետ էր, աստված իրանց մեջ էր, միթե չէ, որ աստված իրանց սնում էր, բայց իրանք անընդհատ աստուն դեմ էին գնում, աստու համբերությունն էին փորձում, անընդհատ ավելորդ խոսքեր, ավելորդ պահանջներ, տրտունջներ, այսօր մենք ումին ենք նման, Քրիստոսին անապատում, թե Իսրայելին, մենք ինքներս մեզ հարցնենք, ես ինքս ինձանից սկսած,
մենք որ մեկին ենք նման, ոչ Ադամ Եվան դրախտում, ոչ Իսրայելը անապատում չհաղթան, միայն Հիսուսը հաղթեց անապատում, որտեղ քաջ գիտեր ինքը Աստու որդի էր, որովհետև Սուրբ Հոգով ոծված էր, որովհետև գիտեր ինքը Աստու խոսքն էր, եւ մեր ճանապարհը միայն դա է, թողնենք ամեն տրտունջ, մենք հիմա ինչի նման ենք, մեկիշ դուստից մենք նայենք, մենք ինչով ենք տարբերվում նրանցից, որ իրենց հավատացյալ չեն համարում, չէ լուրջ, ինչով ենք տարբերվում, մեկը մեզանից անուշոտ զգում է, մեկը մեզանից տարբերություն տեսնում է, մենք նույն բանն ենք ասում ինչ որ մեր անհավատ քույրեր, մեր անհավատ եղբայրները, պիտի փոխվենք, պիտի թողնենք տրտունջը, եւ ինչքան, եւ ինչքան այդ սարը բարձրանանք, ինչքան մեր լապտերները լիքը լինի յուղով, ավելին կիմանանք, որ պիտի մեր վրա կենտրոնանանք, այս մեր ձեռքը, որ ցույց է տալիս, երկուսը դիմացին է, նայեք, երեքը դեպի մեզ է, պիտի միշտ մեր վրա ուշադրություն դարձնենք, պիտի աղոթենք, որ Աստու Սուրբ յուղը գա մեր վրա, երբ որ Ահարոնին օծում էր Աստված, գլխից գալիս էր մինչև ցած, Ահարոնը Աստու քահանա էր, մենք էլ Աստու մեջ քահանաններ ենք, ըստ Աստու խոսքի, երբ որ Աստու յուղը գալիս է մեր վրա, մեր միտքը Աստուն է պատկանում, մեր աչքերը, մեր ականջները, մեր բերանը, մեր սիրտը, մեր ձեռքերը, մեր ոտքերը, եւ այդ յուղը գնում է մինչև ցած, եւ ամեն ինչ Աստու կոնտրոլի մեջ է գալիս, ու այդպես կլինի, որ Երանի վիճակը մա դեպքով չի ոչնչանում, մենք անընդհատ այդ երանելի վիճակում ենք, որովհետև երբ որ Աստու յուղը գալիս է մեր վրա, մեր միտքը էլ արդեն չար բաներ չի մտածում, այն բարին, այն մաքուր, այն սուրբն է մտածում, մեր աչքերը լավն է տեսնում, մեր ապակին մաքրված է, էլ հարևանի կեղտը չենք տեսնում, մենք մեր ապակին ենք մաքրում, մեր ականջները չի սիրում էլ հետևնախոսություն տրտունջ լսի, մեր բերանը առավել եւս չար բաներ չի խոսում, մեր ձեռքերը օգնության է գնում, մեր սիրտը մաքուր է մնում, որովհետեւ որ աղբյուրն է մեր կյանքի, մեր ոտքերը գնում է բարի տեղեր, որ Աստու խոսքը քարոզի, եւ մենք անուշ հոտ ենք տալիս, եւ երբ որ ամեն մեկս նույն վիճակի մեջ լինենք, այն ժամանակ ենք Սուրբ Եկեղեցի, եւ կարող ենք, որ ինչ որ բան փոխենք մեր համայնքի մեջ, մեր ընտանիքի մեջ, մեր ժողովրդի մեջ, այդ երանելի վիճակին պիտի հասնենք, Աստու Հիսուս Քրիստոսի ամբողջությանը պիտի մեծանանք, հասնենք նրա չափ ու հասակին, սա է գործը, որ մենք հիմա ունենք, փորձությունները գալիս են, այո, փորձությունները կան, բայց մենք ինչ ենք անում, տրվում ենք այդ փորձություններին, թե զորանում ենք, փորձությունները գալիս են, բայց եթե մենք դիմանում ենք, մեր հավատքը ավելի զորանում եւ սրբվում է, այսինքն ամեն չար բանը Աստված վերջը դեպի բարին է դարձնում ըստ իր խոսքին մեր համար, երբ որ հաղթում ենք, արդեն զորանում ենք, ինչպես ես այն օր, երբ որ իմացամ ինչի համար այդ վիճակս փոխվեց այդքան կտրուկ, արդեն հիմա ամեն րոպե զգուշանում եմ նույն բանից, եւ այդ րոպեից, որ մենք հասկանում ենք մեր սխալը որտեղ է, մեր մեղքը որտեղ է, արդեն սատանայի հնարքը չեզոքանում է հենց այդ մոմենտից, ինչպես Հիսուսը խաչի վրա, դեռ խաչվում էր, բայց Աստված այնքան էր սիրում Հիսուսին, որ հենց այդ նույն րոպեին երկու հատ գող իրա կողքին էին, որ Տերը տեսներ, որ ով իրան հավատում է հենց այդ րոպեից փրկված է, եւ ով որ չի հավատում արդեն կորած է, Տեր չի ուզում մենք փորձության մեջ տանջվենք, Տերն ուզում է տեսնենք այդ երանությունը, այդ փրկությունը, որ մեզը սպասում է, ինչպես Հիսուսը խաչի վրա փրկվածին տեսավ, մենք էլ եթե այսօր նեղության մեջ ենք, եթե խաչի վրա ենք, իմանանք, որ փրկություն կա, այդ ուրախությունը տեսնենք, Հիսուսն ասում է, այդ ուրախությունը հեռվից տեսավ եւ դրա համար դիմացավ խաչին, ուզում եմ այդ մասը համար ներկարտամ, Եբրայեցի 12 գլուխ 2-րդ համար, ասում է, մտիկ տանք հավատքի զորագլուխին եւ
կատարողին Հիսուսին, որ իր առաջին դրված ուրախության փոխանակ խաչը հանձնարավ եւ ամոթն արհամարելով Աստու աթոռի աջ կողմը նստեց։ Այսօր եթե տանջվում ենք, եթե նեղության մեջ ենք, փորձության մեջ ենք, պիտի զորանանք, պիտի դեմ գնանք եւ Տերը ինքը մեզի կզորացնի, կսրբացնի, որովհետև այդ ուրախությունը տեսնում ենք, որ երբ որ անվնաս դուրս գանք, այս ամեն փորձություններից Տերոջ մոտ ենք, Տերոջ աջ ձեռքն ենք, ինչպես Հիսուսը Աստու աջ ձեռքում էր, մենք էլ այդ փրկության արժանի կդառնանք։ Այս նեղություններից է, որ մենք սրբվում ենք եւ մեր հավատքը զորանում է, աճում ենք։ Եթե դժվարություն չլինի, եթե նեղություն չլինի, մենք չենք աճի, մենք այդ Տերը օգտվում է ամբողջ Սատանան, կարծում է նեղություններով մեզ գետին աղբում, ինչպես որ Հիսուսին, որ խաչեց, կարծավ պրծավ, բայց հարությունից լուր չուներ, եթե իմանար Հիսուսը հարություն կառներ, Հիսուսին չէր խաչի։ Նույնը եւ մենք, եթե փորձությունը գալիս է, փրկությունն էլ հետևից է գալիս, հարություն ենք առնելու, չենք մնալու, Եվ Տերը մեզի այդ վիճակից հանելու է, ինչպես Սաղմոսի մեջ Դավիթն ասում է. «Մահվան ձորից էլ անցնեմ, դու ինձ կփրկես»։ Կարող է այսօր մեր ազգը մահվան ձորում է, բայց հույս կա սիրելիներս։ Աստված իր սիրելիներին պատժում ավմենից առաջ, ինչպես մենք մեր երեխաներին։ Մենք մեր երեխաների անկարգությունը, անշնորհքությունը չենք հանդուրժում, եւ ամենախիստ ձևին պատժում ենք, ինչու՞, որովհետև սիրում ենք, որովհետև չենք ուզում կործանվի։ Նույնպես էլ Աստված առաջ մեզանից է սկսում, սրանք դատարկ խոսքեր չեն, իրականություն են։ Կարող ենք չընդունենք, բայց եթե կարմիր ճրակ անցնում ենք դուրս, վիդեոն, կամերան մեզ նկարում է եւ հետո պիտի տուգանք վճարենք։ Նույնն է, եթե մեղք են գործում, չի նշանակում, եթե այդ ռոպեին չենք հատուցում, չպիտի վճարենք։ Դատվելու է, ինչպես ժողովողն է ասում, ամեն չար եւ բարի գործեր դատվելու է։ Հաշվի առնենք ամեն բան, ամենս, ամենից առաջ ինձնից սկսած։ Ես մտածում եմ, մեր հայրերը ինչու են աղոթների մեջ, իրանք սուրբեր են, ինչու են ասում Տեր, ողորմիր մեզ եւ ինչ բազմաղեղիս, որտեղ հասկանում են, որ ինչքան էլ մարդը սրբանում է, էլի բազմամեղ է, ոչ մեկս արդար չկա, մեկն էլ չկա։ Պիտի միշտ այդ աչքի առաջ ունենանք, սիրելիներս, միշտ տեսնենք, որ մենք դեռ կիսակառույց ենք, տեսնենք, որ աճելու տեղ ունենք եւ ուրիշին չար համարենք, չմտածենք մեր քույր եղբայրները մեղավոր են, չէ, մեր տարբերությունը միայն նրանում է ուրիշ մարդկանց հետ, որ մենք Քրիստոսին գտել ենք, որ նրան ճանաչել ենք, եթե իսկականից ճանաչած ենք։ Նրանք մեր ապագա քույր եղբայրներն են, պիտի մենք այդ աչքով նայենք նրանց Եվ սրցավորեն ուզենանք, որ աճենք, որ նրանց էլ օգտակար լինենք։ Ասում է, ով եթե ուզում է պարծենա, պարծենա նրանով, որ Հիսուսին է ճանաչում, եթե իրավի ճանաչում ենք նրան։ Հա, մենք Արաքս քրոջը ճանաչում ենք, Թեհրանից է, բայց ինչքանով եք ճանաչում ինձ։ Արդյոք դուք այդքան ճանաչում եք, ինչ որ իմ ամուսինս, արդյոք ճանաչում եք ինձ այդքան, որ իմ հարևանս կամ իմ բարեկամս։ Իհարկե ոչ, մենք որն ենք, մենք ինչքանով ենք Հիսուսին մոտիկ, իր հարևանն ենք, հեռվից անունն ենք լսել, լավ մարդ է էլ է, մարգարե էլ է, իր բարեկամն ենք, իր ընկերն ենք, որն ենք սիրելիներս։ Ասմա ես ձեզ ուրիշ չեմ համարում, դուք իմ ընկերներն եք, իմ բարեկամներն եք, իմ եղբայրներնս, Աստու խոսքն է ասում։ Գտնենք մեր տեղը Աստու մեջ։ Գտնենք մեր տեղը Աստու մեջ։ Ինչ է մեր տեղը։ Մենք Աստու որդիներ ենք։ Այն ինչ որ Հիսուսը գտավ անապատում։ Սուրբ Հոգով հաղթեց այդ բոլոր այդ կարթի վրայի որդերին, այդրանք, որ մեր աչքի առաջն են։ Մեր ուշադրությունը շեղում են մեր հավատքից, մեր ճանապարից, հեռանանք, հեռու գնա Սատանա, Հիսուսն ասաց, գրված է, գրված է, մենք սովորենք, լցվենք Աստու խոսքով, Աստու հոգով, դա մեր զենքն է, Աստու խոսքը,
այդ սուրը վերցնենք եւ խորանանք Աստու մեջ։ Մեր լապտերները լիքը լինի յուղով սիրելիներս։ Այսօր մենք ինչ վիճակի ենք։ Այս մեր անհատական դիրքի մասին եմ խոսում։ Հիմա մեր ժողովրդի մասին, մենք հավաքականի մասին խոսենք։ Մենք պատերազմի միջով անցանք։ Պատերազմը փոթորկեց մեզ, տակնո վրա արեց, ամեն ինչ խառնեց։ Գետը կամաց իր հունով գնում էր, բայց երբ որ փոթորիկա լինում, ալ է կոծվում է, եւ ամեն բան ինչ որ իր հատակի մեջ է բարձրանում է։ Մաքուր ջուրը որ գնում էր, ցեխոտում է։ Ամեն կեղտ, ամեն ինչ որ կար իր մեջ գալիս է ջրի էր, էս փոթորկում է, խառնվում է, գնում է, տանում է։ Ու այդպես պատերազմը մեզ հետ արավ։ Ինչպես ասացիմ, մենք Աստու ժողովուրդն ենք, չարը ոչ մի առիթ պատ չի թողնում։ Չարը ինձ զորություն ուներ իրար գլխի հավաքեց, էլ թուրք, էլ ազերի, էլ իսիս, էլ ինչ որ ասես, այդ իսլամիստները, եւ հարցակվեց մեր ժողովրդի վրա։ Ինչ դուրս եկավ։ Երկու բան ծնեց, այսինքն երկու բան ի հայտ եկավ ավելի շուտ։ Մեկը մեր հերոսները, մեր տղաները, մեր մատաղ սերունդը, մեր տան լույսերը, մեր ճրակները, որ սուրբ մատաղի նման Աստուն հանձնեց, որպեսզի մեր ազգը ապրի։ Ինչպես Հիսուսը իր մարմնով ճանապարհ պատրաստեց մեզ համար, որ ապրենք, մեր սիրելի զավակները ճանապարհ պատրաստեցին մեզ համար, որ մենք ապրենք։ Մեր խաղաղության պատիժը նրանց վրա եկավ, ինչպես Հիսուսինը։ Փառք մեր հերոսներին։ Շնորհակալ Աստուծ, որ մենք դեռ նվիրյալ զավակներ ունենք, որ չեն նայում իրենց երիտասարդությանը, չեն նայում են կյանքին, որ պիտի ապրեն, չեն նայում իրանք ծնողների վշտին, նայում են, որ իրանք պիտի պայքարեն, պիտի կյանք տան իրանք ժողովրդին, իրանք երկիր պաշտպանեն, իրանք ծնողին պաշտպանեն, իրանք սիրելիներին պաշտպանեն, ինչպես Հիսուսն արավ, եւ իրանք կյանքը նվիրեցին իրանք երկրին, իրանք ժողովրդին, Հիսուսի նման, որ մենք ապրենք։ Փառք տանք Աստծուն, փառք տանք Աստծուն, որ նման զավակներ ունի մեր ազգը։ Բայց մյուս կողմից նայենք, էլ ինչ դուրս եկավ այդ փոթորկից։ Մեր ազգի փառասիրությունը, մեր ազգի շահասիրությունը, մեր ազգի փափկասիրությունը եւ ազգի փողասիրությունը։ Տեսնում ենք, չէ՞։ Ամեն օր լուրերով ամեն բան ամենս լավ լսում ենք, ամեն բան տեսնում ենք։ Դա է մեր վիճակը, դա է այն վիճակը, որ պիտի փոխվի։ Եթե Սուրբ Գիրքը կարդում ենք, Աստված Իսրայել ազգին ամեն անգամ ո՞նց էր պատժում, իրանց թշնամիններ իրանց վրա գալով, թշնամիների ձեռով Աստված իր ժողովրդին պատժում էր։ Ուշքի գանք սիրելիներս, այս ամեն ինչը ոչինչ եւ ամպես չի պատահում, ամեն ինչ իմաստ ունի։ Արթնանանք, արթնանանք։ Եկեղեցին, Աստու ժողովուրդը արթնանա։ Անելիք ունենք սիրելիներս, շատ անելիք ունենք։ Ընդունենք Աստու սուրբ հոգին, զորանանք, որպեսզի օգնենք մեր քույր եղբայրներին։ Երբ որ ամեն մեկս մաքրվենք, ամեն մեկս օծվենք, ամեն մեկս անուշահոտ յուղ լինենք, ամեն մեկս լույս լինենք, մեր ազգը գլուսավորվի, մեր հարևանը գլուսավորվի, մեր ընտանիքը գլուսավորվի, մեր բարեկամը գլուսավորվի եւ մեր ազգը գլուսավորվի։ Դաս առնենք այն ինչի մեջով, որ մենք անցանք։ Ոչինչ հենց այնպես եւ պատահաբար չի լինում։ Ամեն ինչ Աստու կոնտրոլի մեջ է, ամեն ինչ, եւ ամեն բան Աստված տեսնում է։ Բայց չարը Աստված դեպի բարին է դարձնում իր ժողովրդի համար։
դաս առնենք այն ինչի միջով որ անցանք աչներս բացենք քանի դեռ ժամանակ կա քանի որ աստված իր որդիների պես է մեզ հետ խոսում քանի որ աստված մեր մեջ է քանի որ աստված մեզ հետ է եւ քանի որ աստված մեր գլխին է որովհետեւ գգա ժամանակ որ նա մեր դիմացը կկանգնի եւ ամեն բան մեզանից կպահանջի եւ տա աստված որ ասելու բան ունենանք որ գլուխներս կաղճկցենք գանք եւ հիմա գլուխներս կաղճկցենք եւ աստուծ ողորմություն խնդրենք հիմա է ժամանակ ապաշխարությանը հետո չկա այդ մարդիկ որ լսեցին այս խոսքերը գործ կարաքելոցում է ասում Երբ որ Հիսուսի աշակերտները մեկ սիրտ ու միաբան վերնատան աղոթում էին եւ Սուրբ Հոգուն ստացան, ոմանք ասում էին խմած են, ոմանք ասում էին սրանք ինչ ա պատահել սրանց։ Պետրոսը կանգնեց եւ ասաց. Մարդիկ եղբայր, ես են Սուրբ Հոգին ա որ Աստված խոստացել ա։ Ասացին, բայց ինչ անենք, մենք ինչպես կարող ենք փրկվենք։ Ասան ապաշխարեցեք, մկրտվեցեք եւ Սուրբ Հոգով լցվեք եւ կփրկվեք դուք եւ ձեր ընտանիքը եւ բոլոր նրանք որ հետո են լսելու մենք այդ բոլորն ենք սիրելիներս մենք փրկվել ենք Հիսուսին ընդունել ենք մկրտվել ենք բայց մեր լապտերները լիքը պահենք եւ ուղիղ ճանապարհով գնանք աստու ճանապարհով եւ այն ժամանակ է որ այդ երանելի վիճակը գգա որ ասում է Հերմոնի շաղի պես է, որ վայր է գալիս Սիոնի սարերի վրա, որովհետև Տերն այնտեղ պատրաստեց օրհնություն եւ կյանք մինչեւ հավիտյան, ինչպես Սաղմոս 133-ն ասում։ Մենք այն ժամանակ մեկ սիրտ եւ միաբան կլինենք, որ մաքուր լինենք, սուրբ լինենք, փափուկ լինենք, այդ քարեղեն սրտերը հեռացնենք, որ փափկասիրությունից, փողասիրությունից, հպարտությունից քարացելա, դենն ենք։ Մենք մե բուր ժողովուրդ ենք, արի ու տես քանի հատ կուսակցություն ունենք, ինչին է պետք։ Այդ փաստումա, որ մենք ինչ կան մեր սրտերը իրարից հեռու ա, եւ ինչ կան մեր ժողովրդի մեջ սեր չկա։ Եվ այդ մենք ենք, որ պիտի այդ սերը, այդ լույսը, այդ միաբանությունը տարածենք։ Երբ որ սեր լինի, միաբանություն կլինի եւ իրար ներում կլինի։ Գիհիշենք, որ մեր տարբերությունը մեր քույր եղբայրների հետ նրանում է, որ մենք Քրիստոսին գտել ենք եւ նրանք դեռ չեն գտել։ Այն ժամանակ չենք դատի ուրիշներին։ Այն ժամանակ բերաններս կփակենք, որ ավելորդ բաներ չխոսենք, որ չբողոքենք, որ ուրիշներին մատով ցույց չտանք։ Որ առաջ տեսնենք մենք ինչ ենք մտածում, մենք ինչ վիճակի մեջ ենք։ Եվ հետո այն ժամանակ այդ միաբանությունը կլինի։ Մեր ճանապարհը միայն սեր, միայն միաբանություն եւ իրար ներելը սիրելիներս։ Սա է, որ մեզ կտանի դեպի կյանք եւ դեպի օրհնություն հավիտյան, այն ինչ որ Սաղմոս 133-ում է ասում։ Թող աստուծ օրհնված լինի բոլոր նրանք, որ այս խոսքը լսում են ու կատարում են Հիսուսի անունով, ամեն։ Ես խոսքս վերջացնում եմ սիրելիներս, բայց մի բան եմ ուզում խնդրեմ, ուզում եմ կանգնենք, աղոթենք միասին, ուզում եմ քննենք հենց այդ ընթացքում մենք մեզ, ոչ թե չոր աղոթք, Բարերով հնչեցնենք, ոչ, գանք եւ ես ռոպեն իսկապես աստուց խնդրենք, ման գա, մեր տան դուրը բացենք, մեր սրտի դուրը բացենք, միաբան աղոթենք, որ Տերը այցելի մեկ առ մեկիս, անուն հոր եւ որդվո եւ օգուն սրբո, ամեն։ Տերի, Փառք եմ տալիս քեզի, ով Տեր, օրհնում ենք քո սուրբ անունդ։ Շնորհակալ ենք այս ժամի համար, քո սուրբ խոսքիդ համարով, Տեր։ Արի մեր սրտերի մեջ, ով Տեր Հիսուս, մեկ առ մեկի սրտերի դուրը, Տեր, բաց, ներս մտի, ով Տեր, ման արի մեր սրահներում, Տեր, եւ ինչ որ աղբ
կեղտ, ինչ-որ կա հանիր մեր սրտիցով Տեր, հատկապես աղոթում եմ Տեր Աստված, այն մեղքերի համար, որ վաղուց քարացել, չորացել է մեր սրտերի մեջ, ով Տեր, հին հաշիվներ, խռովություններ, բարկություններ, որ կուտակվել քարացել է, որ չարի բերդեր է դարձել, ով Տեր, քանդի Տեր, քանդի քո Սուրբ հոգու զորության բոլոր սատանայի Տեր Աստված բերդերը մեր սրտերի, մեր հոգուների մեջ Տեր, մաքրի մեր հոգիները Տեր Աստված, այս օրերին Տեր ապաշխարությամբ Տեր Իսուս, աղոթքով, Սուրբ հոգով օծիր, օրհնիր մեզ, մաքրիր Տեր, մաքուր աման, պատվական աման լինենք ով Տեր, դու արի մեր մեջ և բնակվիր ով Տեր, մեր լապտերները լցրու Տեր Աստված, մեզի մաքրի սրբի Տեր, կառուցի մեր կիսակառույց շենքերը ով Տեր Աստված, Տեր Իսուս, թող սուզվենք քո Սուրբ հոգուդ մեջ, քո Սուրբ խոսքիդ մեջ, ով Տեր Աստված, և Տեր երանելի դառնանք ով Տեր, օրհնիր Տեր քո ժողովուրդդ ով Տեր, որպեսզի իսկականից արժանի լինենք քո Սուրբ արյանդ, որ մեզ գնեցիր ով Տեր Իսուս, փառք եմ տալիս քեզի ով Տեր, Իսուս որդուդ անունովը Հայր, փառք ես, ամեն։ Սուրբ հոգու աղոթությունը թող մեր բոլորի հետ լինի, Փառք օրը, որդուն, Սուրբ հոգուն,